Ադրբեջանցի փոર્սագետը բացահայտ ազրել է Ռուսաստանի ռազմական գերատեսչությանը եւ Մուրադովին։ AvroraNews.am-ը գրում Ադրբեջան է. Ադրբեջանն այս անգամ էլ որոշել է զանգել Ռուսաստանի ռազմական գերատեսչությանը։ Մասնավորապես, Ադրբեջանցի ռազմական փոર્սագետ Ուզեյ Զաֆարովը վերելուցական հոդված է գրել Արցախում ռուս խաղաղապահների գործունեության վերաբերյալ, որտեղ ակնհայտ կերպ ձեղեկությունները հ հարաբերակել ռուս խաղաղապահ զորախմբի ղեկավար Ռուստամ Մուրադովի գործունեության վերաբերյալ։ Միվալազիի հաղոր Պորտմամբ Ադրբեջանցի փորձագետը մասնավորապես գրել է Ռուստամ Մուրադովի ղեկավարությամբ Ղարաբաղում իրականացված ռուս-խաղապահների գործունեությունը կմնա պատմության մեջ, որเปզ Ռուսաստանի ամենախայտարակ առաքելություն գրել է Զաֆարովը։ Աս փորձագետի իրականում Մուրադովին parzapes azatelen աշխատանքից։ Նա իր հոդվածում հիշեցրել է, որ սկզբում գեներալ Մուրադովին 6 ամսով ելել էին Արցախ, որเปզ ռուս-խաղապազորախմբի հրամանատար։ Այնուհետև հայկական կողմի քննրանքով նրա պատոնավոր ման ժամկետը երկ կրած תקած եւս մեկ տարի վերջին իրադարձությունները եւ ռուս խաղաղապահների խայտարակորцоությունները ստիպեցին մոսկվային փոխարինել մուրադովին հայ գերիների փոխանակման ժամանակ մուրադովի հետ կապ ունեցող вороշանցին անօրինական կերպով գումարներ են հավաքել որոշ ընտանիքներից որոնց մի մասը հանձնվել է մուրադովին գրել է ադրբեջանցի փորձագետը եւ հավելել թե իբր լուրջ հետաքնություն է ընդառնում ռուս ներողակաների նկատմամբ արդյունքում մուրադովին անմիջապես հեռացրին գործից առաջի կամիզներին ռուսաստանի դաշնության Հարավային ռազմական շրջանի ռազմական տվյալախազությունը քրիական գործակալություն Սիմուրադովի եւ նրա մի քանի ենթակաների դեմ գրել է Զաֆարովը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատար գեներալլեյտեն Անդրուստամուրադովը ավարտում է իր առաքելությունը, վերջինիս փոխարինելու է Հարավային ռազմական օկրոգի 58-րդ համազորային բանակի հրամանատարի տեղակալ Միխայել Կոսովոկովը։